Բոլոր մարդիկ իրենց հետ բերում են երջանկություն։ Ուղղակի ոմանք իրենց ներկայությամբ, իսկ ոմանք իրենց բացակայությամբ։ Նորմալ գինին լցրա։ Ստոպ, հոպ։ Մի տասը լավ է, կրքերը բորբոքում, երկուսը բավ է, բավ է, բավ է, բայց լավ իմացիր, երորդը ցավ է։ Մի տես չպծու, գոյություն ունի ակցան։ Ակցան չէ, ես իրան քամում եմ, ակցանը չէ։ Արմին սա որ տեսավ ուշ կգնալու է, ուշքը։ Ոչինչ։ Գժվում է այս կոմպոզիցիաների համար։ Հա։ Ես ինչ դժվար է դա։ Սենց բա դեր չէր էլ։ Keep a falling here. Ooh, boo, boo, de, boo. The tilly, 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 lam. Put up it up, boo. Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։